որևէ ընդրական օրենսդրություն չի արգելում որևէ քաղաքական ուժի մոբիլիզացնել սեփական ընդրազանված։ Մոբիլիզացնել նշանակում է օրենքով չարգելված կարգով լավագույն պայմանները ստեղծել, որպեսզի իրենց պոտենցիալ ընտրողները մասնակցեն ընտրությանը։ Եթե հնարավորություն ունենայիք ձեր որոշ կոլեգաների նման լինել նախագահական ամերիկյան նախագահական ընտրություններին դիտող, ապա կտեսնեք, թե ինչպես են Թրամփի եւ Քլինտոնի կողմնակիցները բարի լոգիստիկ իմաստով քերում Հարլեմի եւ մնացած բոլոր արվարձանների փողոցները, որպեսզի իրենց ընտրողներին հասցնեն ընտրական տեղամասը։ Սա ակնհայտ տեխնոլոգիա է, որը օրենքով արգելված չէ, օգտագործվում է բոլոր երկրներում եւ ընդրազանգվածի մոբիլիզացիան ընտրական գործընթացի պատկացուցիչ մասը, եթե իրականացվում է օրենքով սահմանված չարգելված կարգով, իսկ այս պարագայում օրենքի որևէ դրույթ չի արգելում որևէ քաղաքական ուժի աջակցել ընտրողին, կազմակերպել ընտրողի համար ամենաթեժ լոգիստիկան, այսպես ասած, ընտրելու համար։ Երկրորդ խնդիրը վերաբերում է քվեարկության գաղտնիության։ Ընտրական օրենսդրույթ այնպիսին է, որ անգամ մեր ամենա ռադիկալ քննադատները քաղաքական իմաստով ի սկզբանե ընդունել են եւ քարոզել են իրենց ընտրաշավի ընթացքում, որ տեղ չի թողնում անձի կամքը վերահսկելու համար, տեղ չի թողնում մեխանիզմի առումով անձի ընտրությունը վերահսկելու համար։ Այս տեսակետից մեր քաղաքացիների համար ստեղծված են լավագույն պայմանները, որպեսզի իրենք, եթե կլինեն իրենց վրա որևէ ճնշում կամ ներգործության այլ փորձ, կարողանան այնուհանդերձ իրականացնել իրենց ընտրությունը այնպես, ինչպես կամենում։ Հետևաբար այն մեխանիզմները, որոնց մասին դուք խոսեցիք, պարզապես ժպիտ կարող են առաջացնել, որովհետև գնացել եք ընտրության, տեսել եք ինչ մեծ քանակությամբ չօգտագործված քվեարկությունները կան ընտրախցելում եւ տանել, վերել, որ մեկինը տանես, ցույց տաս եւ այլն, պարզապես մանկամտություն կլինի, եթե մտածենք, որ դա կարող է որևէ կերպ ազդել ընտրողի ձայնի վստահությանը։ Այսինքն համանուն է սուտ արտերեկությունները։ Ես ասացի այն, ինչ ասացի։ Ինչի՞ համար դրանք դրանք չեմ զբաղվում, դրանով կզբաղվեմ պատկան մարմինները, բայց նորից կգնեմ, անգամ եթե այդ արտերեկությունները համապատասխանում են իրականության այն տեսակետից, որ ընտրողը դուրս է հանում ինչ-որ քվեաթերթիկ, ապա այդ քվեաթերթիկի դուրս հանել չի կարող անձի քվեարկության, հսկողության հիմք ընդունվել, որովհետև այդ քվեաթերթիկները քվեաթերթիկում լիքն են, շատ են, բազմաթիվ են եւ կարելի է տարբեր եղանակներով, անգամ հեռախոսով հնարավոր չէ կարող հսկողություն անել, որովհետև անգամ տեսականորեն, եթե վերցնենք, որ ես ընտրում եմ, ենթադրենք, որոդաշ ինքը նկարում եմ, որպեսզի ցույց տամ իմ, այսպես ասած, շտաբի պետին, որ ես օրոյ եմ ընտրել կամ որևէ այլ քաղաքական ուժը, օրոք պարզապես կարճեր տալի է։ Հետո կարող եմ անբավել անել դա, վերցնել մեկ այլ քվեաթերթիկ եւ տանել ցույց տալ մի լուսանկար, քվեարկել մեկ այլ քաղաքական կուսակցանով պիտի։ Կարծում եմ լուրջ չի նման տեսակի գրաուսին տալ լուրջ քաղաքական քշիու, որովհետեւ այդ տեսակի անգամ այսպես մանիպուլյացիաները, եթե դրանք հաստատ են, անգամ չի կարող ազդել քվեարկության, գաղտնիության վրա եւ ազդեցություն ունենալ արդյունքների վրա, սակայն